Yes, Vision. Ես մի փոքրիկ արձական կանեմ նախորդ մեր հաշվարկին ու հետո հարցստամ։ Այսինքն, եթե թոշակառուն 10 անգամ օգտվի եւ 10 հատանոց փաթեթը գնի 1500 դրամով իր վրա 150 դրամ նստի, ամսվա ընթացքում ինքը ընդամենը 10 անգամ օգտվի, այսինքն 50 դրամ ավել վճարելու 10 ուղևորությունը 500 դրամ ամսական ընդամենը ավելա վճարելու թոշակառուն։ Բայց մենք ունենք քեշբեքի տարբերակը 5000 դրամ։ Ասացի արդեն։ Բայց ես ասեցի, հետո կլսեմ։ Բայց դու այն ցերնելով նորից հարց կարող եմ տալ ես ձեր ժամանակ։ Ես գիտեմ, որ անհապես սպասում եք իմ հարցերին։ Հիմա հարցս։ Պարոն Գրիգորյան, ինձ ճիշտ ասած հարցնում են քաղաքացիները ընդհանուր առմամբ արձագանքները, դե մենք քննարկել ենք, մենք հաստատել ենք, մենք հրապարակել ենք, գոհ են, գոհնակություն են, բայց հարցում են տեխնիկապես ոնց է կատարվելու այդ քարտերի ձեռքբերման պահը, լիցքավորման պահը, մի քիչ եթե պատկերացումը կա, խնդրում եմ ներկայացնեք։ Ավելի մանրամասն ինձ թվում է, որ ավելի մարջերի դարձնելու համար մենք պետք է համապատասխան տեսահոլովակներ եւ առանձին սիստեմայի հարաբերություն եւ ունենալու ենք չեմ։ Եղավ բարի, որ իմանանք ոնց է օնլայն տարբերակել լինելու միջավորելը։ Եղավ շնորհակալություն։ Այո։ Համաց։ Իրոպե։ Մենակ է դեր թերելի։ Շնորհակալություն։ Սուրեն Գրիգորյան, դուք իրավաբան մարդ։ Ես կոֆեի բաժակի շուրջ գրած օրինագիծը որ կա, էլի, ես ասեմ ինչի համար եմ դա ասում, էլի, սահմանադրությունը մեր հստակ սև ու սպիտակի վրա ասում է, որ ցանկացած իրավական նորմ պիտի հստակություն ունենա։ Այսինքն կարգավորումները գործիքա կազմը, դուք եղել եք ազգային ժողովի պատգամավոր, ես եղել եմ շարքային աշխատող, բայց երբ որ օրենք ես գրում, հստակություն պետք ունենա։ Օրինակ նույն 4 երեխայի ծնողը այդ տեղեկանքի հիմնավորման ձևը ձեր այս կարգավորումներով կից պետք է տայ։ Այդ մեր գործընկերը, որ ասում է ոնց են ձեռք բերելու, ձեռք բերման կարգը պետք է հղումով գոնե ձևական լիներ օրինակի համար։ Մյուսը շարունակեմ էլի հերթականությամբ, այդ ուղղակի ասում եմ, որ դա բանկա ուղղակի սահմանադրության մեջ կա, այդ հարցի պատասխանը չեմ են ուզում, որտեվ ես գիտեմ չէք գրել ու չկա էլի, հիմի շարունակեմ ես հերթով, այս որ դուք գրել եք էլի օրինակի համար, չգիտեմ ով է գրել, այս որ բաժակի շուրջ են գրել էլի, իրար հակասող տերմինները, ուզում հիմա մեկնաբանեք, 30 օր ու բոլոր տեղերը սա կա, ֆիզիկական քարտոնս ձեռք բերելու դեպքում, ձեռքբերման պահից 30 օրվա ընթացքում ակտիվացման առաջին անգամ օգտագործելու ժամկետով, ակտիվացման պահից 30 օրվա ընթացքում անսահմանափակ քանակով ուղևորություններ։ Բայց դրա շարունակությունը դուք արդեն սահմանափակում եք դնում այդ մարդու վրա, ասում եք կես ժամը մեկ, այսինքն եթե ես նստում եմ ավտոբուս, թոշակառու տատիկը, որը որ չի կողմնորոշվել, որ օրինակի համար սխալ համար է տեսը, տեսողության խնդիր ունի, նստում ասում սխալ եմ ասում, իշտում եմ այդ պահին այդ խեշկնիկը պետք է կես ժամ սպասի, որ մյուս տրանսպորտը նստի, առավելագույնը կես ժամը մեկ օգտագործման պայմանով։ Յուրաքանչյուր հիմնի նստում այդ մարդը ինչ բան նորից է ուզում նստի։ Զանգական հարց եմ տալիս ձեզ, թեկուզ նույնը։ Մի րոպե ժողովուրդ, հարց եմ տալ։ Նստում է տատիկը։ Մի րոպե հարց տամ, որ պատասխանեք։ Նստում է։ Ключевое слово։ Որ լսեք։ Ուրեմն նորից ձևակերպեմ հարցը։ Երբ որ մարդ նստում է ավտոբուս, զանգ է գալիս իրան տատիկը, ասում է՝ գիտես ինչ կա թորնիկը։ Պարոն Գաջան, ես կծիծաղեմ։ Անես կծիծաղեմ։ Ուրեմն քեզ չափի մեջ մնացեք։ Սկսեմ ամեն բանի վրա ծիծաղել։ Դու հանգիստ, հանգիստ։ Փեք այ քեզ իքը բաց, էդի ձևը։ Հեսա ծիծաղը կտենաս որնա։ Հիմի շարունակությունն ասեմ։ Զանգա գալիս էս մարդուն, զամնգա գալիս էս մարդուն, իշտում ասում են հետ արի։ Իշտում էս մարդը, օրինակ բոլոր տեղերը հետ կա։ Հետո ասում են քեզ սխալվել են։ Էս նույն մարդը նույն տրանսպորտը նստելու համար պետք է քեզ ժամ սպասի որ նստի։ Ինչա որ դուք անիմաստ բան եք դրել սահմանափակում։ Ձեր երկու գրած բառերը իրար հակասող է։ Անսահմանափակ քանակով ուղևորություններ, հաջորդ կետը արդեն 11։ Գիտես ինչ կա, քեզ ժամը մեկ արդեն դու սահմանափակում ես դնում։ Ինչ։ Հարցը
Հարցը, հարցը առաջի հարցն էր դա։ Եթե բոլորը տամ չեքի, շնորհիս դի պատասխանեմ կրկնա։ Ուրեմն պատասխանը։ Պատասխանը կա հարցին։ Ուհ։ Ուրեմն ես ձեռնակերպումը նաև արդեն ունենք ունեցել քննարկելու, նախ ասեմ ռազմավարությունների փաթը ինչի՞ վերաբերում ձեր հարցը։ Բայց ես ունեցել քննարկել եմ մարտին, եւ ես պատասխանում եմ միանգամից պատասխանեմ։ Ուրեմն խոսքը վերաբերում է նույն տրանսպորտային միջոցին, ոչ թե նույն համարի։ Ключевое слово յուրաքանչյուր։ Այսինքն նույն համարի տրանսպորտային միջոցին չի վերաբերվում, նույն տրանսպորտային միջոցը։ Այսինքն նույն տրանսպորտային միջոցը ո՞րն է։ Կարո՞ղ ես հասկանալ նույն ժոնգտոնգը, նույն մանը։ Դե, պատասխանում եմ, ախր մի անգամ եկել է բանը, այսպես ասել, որ բայց հասկանամ, որ դուք հարցը չեք տալիս, հասկանում եմ, որ ուղղակի կարող եք չեմ պատասխանել, եթե ձեր դատարանը։ Մի րոպե պատասխանեք։ Պասեմ միացնեք։ Միացածը, բոլորը միացածը։ Հիմա օրինակ ավտոբուսները ցանկացած վրան ունի համար, օրինակ, չգիտեմ, 10 համարի ավտոբուս, ու վրան ունի 5 համարանիշ։ 5 համարանիշը դա ունիկալ այդ տրանսպորտային միջոցը, այդ ավտոն նույնականացնող միջոցը։ Վրի համարը չէ, որովհետև այդ նույն համարը 10 համար կարող դեցի լինի 8-ը, 10-ը, 6-ը։ Ոստի դրան համասին, որ մարդը նստում է, մի անգամ վալիդացանանում է, այսինքն օգտվում է այդ օրինակ քարտից, եթե ինքը տրանսպորտային միջոցից իջնում է, իրան պետք է հաջորդ նույն 10 համարին ասում են, հետարի հետ ասում են, լավ չէ, գտան ձեր ասած։ Ինքը հաջորդ տրանսպորտային միջոցը այլ պետ համարի շարունակելու է, հանդիս նստելու է օգտագործի, խոսքը գնում նրա մասին, որ նույն տրանսպորտային միջոցում վերաբերում ինքը չօգտագործի, որտեղ վարորդը նաև լսում է, եւ երկու հոգի կարանոտն են, ինքը երկու վալիդացիայի ձեն դսի չհասկանա, որ սա մի քարտով էր արված։ Այսինքն դա ուղղակի զերծարարության դեպք օգտագործող միջոց է, որը երբեք բարեխիշտ տրանսպորտից օգտվող մարդուն ինքը որևէ դժվարություն այդ մասով չի հանդիպելու։ Ուրեմն քաղաք չօգտվում։ Մեկ արդեն ներուցել ոչ թե 10, էլի լոգիկան է դառնում։ Հարգելի գործ։ Ուրեմն իսկ ինչի 10 ոչ թե 30։ Որտեվ 30 րոպե մարդ է, մի մարդ 30 րոպե սպասի, որ նույն քարտով էլի նույն ավտոբուսը նստի, երկրորդը նկատի ունի։ Երկրորդը պես ինքը նույն ասեմ, նույն ավտոբուս, նույն վարորդով, լավ sense ասեմ, կամ որ վարորդը ջիտա, ես ձեզ ես հարգելի գործընկերներ, պարոն Իստանդարյան, պարոն Իստանդարյան, որ գճարեց, դա նրա համար է, երկրորդ մարդը միանգամից նույն քարտով չնստի, չէ՞։ Այո, պարոն Իստանդարյան, ասում եմ, դժվար թե կես ժամ սպասի, որ նույն քարտով մտնի, դա նույն Իստանդարյան, որպես նախագահի տեղակալ կարող են խոսք բացատրել։ Պարոն Իստանդարյան, դուք նախագահի տեղակալ։ Այո, ես նախագահի տեղակալ։ Չգիտեք։ Հա, հանձնաժողովի։ Հանձնաժողովի։ Հաճելի գործընկերներ, եթե շարունակեք սենց, մենք ուղղակի քվյարկելու ենք առանց հարց ու պատասխանի, ու ուզանք ենք։ Ես դա զգուշացնում եմ։ Դուք չեք կարող զգուշացնել ու միշտ կորեկտություն պահեք։ Ես զգուշացնում եմ։ Ուրեմն շարունակեմ ես։ Ես խոսում եմ, որ դուք խոսում եք, ես բառում եմ, բառում անում։ Ուհ։ Բայց ի՞նչ է նշանակում քվյարկենք։ Էմի ենք քվյարկել։ Ասեք մենք գողդու քվյարկել ենք, անցեք գնացեք։ Բառում եք, չեք ուզում ես եք ինչ եմ ասում միջև։ Ուրեմն շարունակեմ ես։ Ես դա խոսում եմ։ Ուհ, խոսացեք։ Պարոն Սարգսյան, կարելի է խոսել։ Ոչ։ Շնորհակալություն։ Երբ որ ձեր գործընկերը խոսում է, դուք չեք հանգարում, երբ որ դուք խոսում եք, ձեր գործընկերը հանգարում է ձեզ։ Ես չեմ հանգարում։ Մեզ եք հանգարում։ Ա ձեզ։ Մի խոսեք, զուգահեռ հարգելի գործընկերներ։ Մի խոսեք։ Հարցերը պարոն Մանուկյան, տվեք միջև դա ճավարտեք, պարոն Գրիգորյան, ես պետք է խնդրեմ, որ նշում կատարեք, որովհետև անհետ պատասխանել եք պարոն Մանուկյանը դա վերաճանը բանավեճի ուտես մնալու։ Պարոն Մանուկյան, ձեր հարցերը միջև դրեք, պատասխանեք, հետո լսեք պատասխանները ձեր հարցին։ Շնորհակալություն համեցեք։ Ուրեմն միջև իմ հարցը տալը եւ դալիճում գտնվողներին եւ իրավաբանության կորիֆեիներին եւ մեր քաղաքացիներին ասեմ, որ սա կեղծ արտոնություն տալ տերմինը, ինչի համար, որտեղ ավականի այդ լիազորությունը չունի արտոնություն տալու, եւ ձեր բերած օրինակից հստակ ասում եմ, որ քաղաքի այսինչ որոշման մեջ լրացում փոփոխություններ կատարելու մասին։ Դա ի՞նչ է։ Ես ավելի պարզ ասեմ, այսօր 100 դրամը տրանսպորտի գինը թանկացնում եք, մի մարդկանց համար սահման մեկ էս գինը, ուրիշին էս գինը։ Այսինքն որ դուք պնդում եք, թե թանկը մի հատ էժանացնում են, դա կեղծ կատեգորիա եւ իրավաբանության մեջ չկա։ Մենք պայմանավորվել ենք հարցերը կտան, վերջում կպատասխանենք։ Այսինքն եթե դուք բերեք մի հատ ավականու լիազորությունների մեջ արտոնություն տալու այդ լիազորությունը այս շրջանակում չկա, եւ ձեր վերածն էլ փոփոխություն կատարելա, ոչ թե լավություն ծախել մարդկանց վրա։ Հիմի հարցերը գրեք, էլի այդ նույն թոշակառուների վերաբերյալ այդ խտրական մոտեցումը, որովհետեւ ձեր վերած օրինագիծը որ կար, օրինակ ինձ հետաքրքիր, 90% թոշակառուները որ կան ամսվա մեջ լավագույն դեպքում
մեկ կամ երկու անգամ են օգտվում, եթե շփվում եք իրար հետ, կամ քարը տրակի 3 կամ 4 անգամ են օգտվում, ոչ ավելին են օգտվում։ Ուրեմն ես շարունակ եմ ու մետ եմ շփվում, մետ չեմ շփվում։ Օրինակ դուք եթե անկեղծ եք թոշակառուների հետ, ինչի՞ համար չեք պլանավորել, որ իրենք թեկուզ ամենօրյա տոմս որ ձեռք են բերում, նույն թոշակառուները հնարավորություն ունեն այն ձեռքից օգտվելու։ Հաջորդ հարցը որ կա, ցանկացած ֆինանսական աճոտ, երբ որ բերվում է կամ օրինակից բերում է, տակը դրվում է հաշվարկ։ Այսինքն դուք օրինակի համար որ վերցրել եք, որ օրինակի համար պիտի դպրոցականին այսքան նվազ գնով լինի, մյուսը այսքան բարձր, կամ զովացի ընտանիքը օրինակի համար անվճար, այս բոլոր փաթեթը որ կա, դրա տակ պիտի լինի հաշվարկ։ Այսինքն դուք պետք է պլանավորեք, որ ունենում եք օրինակ այս ամբողջի արդյունքում բյուջեի չակերտավոր վնաս, ձեր պլանավորած չակերտավոր վնաս, եւ օրինակ լինում է դա, ընդունենք 2 միլիարդ դրամ, այդ 2 միլիարդը սկսում եք հաշվել հետ հաշվարկը, տրամաբանական օրինակից գծելու գրելու տրամաբանություն եմ բացատրում, ու դուք հասկանայիք, որ ոչ թե օրինակի համար ձեր պատկերացած 15% էժան պետք է լիներ, այլ պետք է լիներ 25% էժան, այսինքն ձեր այս ամբողջի գրածի տակ օրինակի համար ասեք ուրա ֆինանսական հիմնավորումը, եւ ինձ հստակ ասեք օրինակի համար սրա արդյունքում, եթե դուք օրինակի համար չեք պլանավորում, որ այս կատեգորիայի մարդիկ, որ պիտի ավելի ցածր գնով օգտվեն, չասեմ ձեռք, որովհետեւ սա ձեռք չի, սա կեղծ կատեգորիա է, եղել է 100 դրամ, մի դուք թանկացում եք, իրանց սահմանում եք այս գինը։ Հիմի շարունակեմ, ինչքան գումարի տարբերություն է տալի ըստ ձեր հաշվարկի, որովհետև եթե դուք պլանավորել էիք, որ Երևան ավտոբուսի բյուջեն պետք է պակասեր օրինակի համար 1 միլիարդ դրամով, կարող ձեր հաշվարկի արդյունքում պարզվում է 200 միլիոն, այս մարդկանց ավելի ցածր գնով էս կարողանում դու սպասարկել։ Հաջորդ խնդիրը որ կա, հարցերը գրեք, այդ հարցի պատասխանը, ուր այդ ֆինանսական հաշվարկը, ու ո՞նց եք էսի արել, եթե ոչ կոֆեի բաժակի շուրջ, այսինքն սրա տակի ֆինանսական հիմնավորումը որտեղ է։ Հաջորդ հարցը որ կա, կից մարզերից, օրինակ Արմավիրից, Արարատի մարզից եւ Կոտայքի մարզից, շատ-շատ մեր համակարգացիներ, գնում գալիս են, այսինքն նույն մարտի, որ գույքարկ այսքան շատ թանկացրել է, դրա արդյունքում ստիպված իրատները ծախել է, օրինակ հիմա արգամանդում է տուն առել, որովհետեւ ինքը որպես այդինի վիճակի չի ստեղ ապրելու, գույքարկի պարզ պատճառով։ Հիմի այս մարդուն, այդ կից մարզերի թոշակառուներին, ինչի համար ենք մենք անտեսը, էդի հաջորդ հարցը։ Հաջորդը որ կա, դուք օրինակի համար, որ այս ամբողջ առել եք, իդենտիֆիկացումը նույն աշակերտի, ո՞նց եք պլանավորել, այսինքն աշակերտը, օրինակ հիմա երեխաները փոքր են, բայց պատկերացնենք մեկը 10 տարեկան է, մեկը 12, 12 տարեկան երեխու քարտով օգտվում է նաև 10 տարեկան երեխան վերցնում գնում է, դրա իդենտիֆիկացումը դուք ո՞նց եք պատկերացրել, կարգավորումը կա օրինակի համար, էլ չասեմ, այդ երեխաների օրինակը բերեցի, կա այդ նույն օրինակը ուսանողների, նույն օրինակը օրինակի համար թոշակառուների եւ մյուսի, այդ ամբողջը ձեր մոտ ո՞նց է լինելու, այդ կարգավորումը կա թե էլի թերսելի փոխարեն պիտի անի քաղաքապետարանը հարկատուների հարկերի հաշվի, ոնց որ օրինակ Wi-Fi-ը, այն վալիդատորան բաները, սենսորներն ու տես բազում խնդիրը, բայց եթե սա չի առնչվում, էդի առանձին, եթե համարձակություն իհարկե կունենաք, պարոն Գրիգորյան, ձեզ հրապարակայնորեն հրավիրում եմ բանավեճի, թե ինչու եք հովանավորում թելսելի ու կետերը սենց հատիկ-հատիկ դնեմ, բայց էդի առանձին, եթե համարձակություն կունենաք, ձեր ուզած լրագրողի մոտ, ձեր ուզած սաստավով եկեք։ Հիմի շարունակեմ հաջորդն էլի, մեկ կներ, մա ջուր կա ստեղ, նոր ձեր խոսքի մեջ, որը տեսա ձայնագրվելա, դուք նշեցիք, որ մեծ մասի համար թանկանում է, դուք նշեցիք, որ սրա արդյունքում ինքնարժեքը, այսինքն ինքնաբավ չի լինում Երևան ավտոբուսը, այսինքն այդ որ դուք ասում եք, ուղղակի անպատասխանատու հայտարարություն է, թե տակը հաշվարկ կա, եթե դուք ասում եք, որ ինքնարժեքը չի փակում, նորից սուբսիդավորելու եք, որքան այդ սուբսիդիան կազմելու, հիմիկվանից պարզ ասեք ու նաև պարզ երևանցիներին ասեք, եթե այսօր դուք մարսում եք այս սուբսիդիան, օրինակի համար նորից մենք տալենք, վաղը նորից թանկացնելու են, դրա համար հստակ եմ ասում, ասեք ինչքան եք սուբսիդավորելու, ես ձեր տրամաբանությամբ առաջնորդեմ, անցյալ տարի տվել եք 4.5 միլիարդ սուբսիդիա Երևան ավտոբուսին, այս տարի չգիտես քի դարձել է 8 միլիարդ ավտոբուսի սուբսիդիան, ինչ 4.5 ոչ թե 4.5 ու 8
4.5 Ուրեմն Երևան ավտոբուս, երբ որ ես այցելել եմ, իրենց այդ հարցադրումը տվել են, որ բերել են, իրենք ասել են մոտ 4 միլիարդ ու կես սուբսիդիա եղել անցյալ տարի։ Այս տարի իրենք ասում են, որ մոտավորապես թիվը կազմում է 8 միլիարդ։ Էս որ մի հատ 1 միլիարդ հիմի տալու է այս նիստի ժամանակ, որը ես պնդելու եմ, որ զեկուցող դառնա, դա միլիարդները աճծախ բաժանելու Երևանցներից գողդու, իմ գնահատմամբ դա բարոյական չի։ Իսկ Երևանցին պետք է իմանա միլիարդները որուղությամբ է գնում, 100 դրամ չի, որ Էսկոմ են կողմա գնում։ Ես գիտեմ, որ Երևան ավտոբուս ՓԲ-ի խնդիրը չի լուծվում։ Ուզում եմ հասկանամ, ինչի համար։ Լավ, դա չշեղվում է թեմայից։ Հիմա մյուս հարցը որ կար հստակ, խնդրում եմ պատասխանեք, ձեր պլանավորածով որ ասում եք նորից սուբսիդավորել են, որքան եք սուբսիդավորելու, հարցի տողատակը ասեմ ինչն է, ինչպես կասեր օրինակ իրավաբանականի Հայկյանցը։ Կարծում եմ ծանոթ պիտի լինեք, եթե եպում եք սովորե դուք։ Հա։ Եթե սովորած լինեիք, Հայկյանցին կճանաչեիք, Հայկյանցը ինչ, հա, իր խոսքի մեջ ասում է իմ տողատակը խոսքի։ Իր հիմի տողատակը իմ հարցի հետևյալն է։ Ես ուզում եմ հասկանամ, ինչքան եք դուք տեսնում, որ սուբսիդավորելու եք։ Այդ թվերը բաժանեմ մոտավորապես, հասկանամ պոտենցիալ այս թանկացման արդյունքում ինչքան եք գումար տալիս, ու հասկանամ ինչ նոր աղետա գալու մեր քաղաքացիների գլխին։ Այսինքն հաջորդ հարցը է դի տվեք, էլի։ Մյուսը որ կա, որ մի քիչ առաջ ձեր խոսքի մեջ դուք ասում եք, որ հանրակրթվեով եթե անում են, բոլորը հակառակն են անում։ Չի եղել մեկ օրինակ, նոր որ խոսք էր գնում, որ գործը գալիս հաստում է հանրակրթվեին, եթե մենք դնենք հանրային քննարկման արդյունքում մարդիկ քավակվեն, եկանք հասած միջով հանրակրթվեին։ Նոր ձեր խոսքում, մեր Տիգրան Պետրոսյանի, մեր գործընկերոջ, հա՞։ Դուք եք հիշվող, պարոն Պետրոսյան, ազգանունը մի կողմ դնենք։ Ուրեմն իմ հարցը հետևյալն է, էլի, որ ոչ մի օրինակ չի եղել, որ հանրակրթվեով ինչ-որ մի բան որոշվի նմանատիպ սոցիալական հարցերի շուրջ, ոչ մի բան չի եղել։ Այդ հանրակրթվեով որոշում կայացնելու մենաշնորհն էլ եղել է ԿՊ-ին, դուք եք հրապարակայնորեն հայտարարել, որ այդ տարբերակով կարելի է հարց լուծել։ Ու հիմի մեղադրել, որ ձեզ ասում ենք այդ տարբերակով գնացեք, առնվազն իմ գլխի մեջ չի տեղավորվում։ Հիմի ես շարունակությունն ասեմ, էլի, այդ ուսանողների ու մյուսի տարբերությունը գնալ գալու, էլի, օրինակի համար Վանաձորի ուսանողի մյուս տեղի կամ մոտ Աշտարակի, որ դուք ասում եք Երևանում գրանցված, ճիշտ եմ հասկանում ես։ Թե Երևանի ուսանող։ Իսկ կներեք, եթե Երևանում գրանցված է իմ օրինակ քրոջ աղջիկը ու ինքը սովորի օրինակ Աշտարակում, ստիպված լինի, որ մի հատ Երևանում տրանսպորտ փոխել, հետո գնա Աշտարակ, ինքը Երևանի քաղաքացի է, բնակիչ է, ինքը անտեսված է լինելու, այսինքն իր շահերը ոտնարվում է։ Չէ, ինքը Երևանի տրանսպորտից է օգտվում գնում։ Ներողություն, օրինակ Կոտայքում գնում, հա, օգտվելու արտոնություն չեմ ունենալ, եթե դու դա կառանում ես անտեսել, լավ, անտեսված է։ Ինչպես? Ասում շատ մարդիկ են դնելու, որ արտոնություն չեն ունենալու, օգտվելու է, եթե դու դա անվանում ես անտեսել, ինչու եք մենակ ինձ ասում, ասեք, որ առասարակ մենք բոլորին անտեսում ենք, որ տրանսպորտան վճար չենք սարքում, ընդհանրապես անտեսում ենք։ Գիտեք, մի քիչ ծաղելա, որովհետև առնվազն իմ բերանից այդպես բարդ ու երբևիցե չեք լսել, հիմի իմ հետ խոսելուց այդպես բան ասելը տրամաբանությունից դուրս է։ Երբ որ ես ասում եմ, որ 600 000 թիվը ուղևորա փոխադրում էին, նկարած թիվը որտեղից եք բռնել արել, հաջորդ օրը ավելի ճոխ թիվ էիք ասում, որ մի հատ ես վադրության մեջ ընկնեի, թե ես որտեղից եմ ասում 600 000 թիվ չկա, որտեղից եք բռնել, որտեղից եք նկարել 550 000 թիվը, բայց երբ որ գնում եք պայմանագիր կապելու, այդ թվերն է կապում։ Լավ, իմ հարցերին պատասխանեք։ Կներեք, WIG-ն արել է, գլուխը քարնա տվել, վատ արել, երեսն է պատինա տվել։ Մի հատ չեմ ուզում այդ ընկերությանը վատ բան ասեմ, ասենք թե լավ, ես եմ WIG-ի տեղն արել, մի հատ հիմարություն արել եմ, դուք եթե հիմարությունը դրոշակ եք անում, ձեր ձեռքը գնում եք, հավասար իմ հետ կիսում եք այդ հիմարությունը։ Բովանդակային առումով արտոնություններ, որտեղ իմ համար կարևորաբար թե ձեռն են բովանդակությունը տվյալ դեպքում, որտեղ մենք խոսում ենք նիստի ժամանակ, առավել ևս հիմա մեր հարցին ներկայացիչներն են լսում։ Մարդը, եթե պետք է վճարեր պայմանական, եթե այս որոշումը չընդունվի, ու ասում ենք ամսական տոմս առնի 8800 դրամ կամ 9000 դրամ, եւ ինքը հնակ ուսանողական թոշակառու է, և այս նախագծով նախատեսվում է, որ թոշակառուի համար ամսական փաթեթը աճի այսքան, այդ բովանդակային առումով արտոնություն է։ Հիմա դա ձևակերպված է որպես արտոնություն, թե ձևակերպված է որպես ևս մի տոմսային տեսակ, դա ձևական
կողմն է հարցի եւ բովանդակության մեջ չի արտացոլվում։ Արտացոլվում է քաղաքացու տեսանկյունից, որ ինքը չի վճարում 8500 դրամ, այլ փոշակավորը այն վճարում է 30% պակաս։ Ռեկլամենտի հետ կապված ամեն հարցից հետո արձագանք եմ թե հետո հետո եմ արում։ Ոչ, դուք եք նշել։ Իրոպե, մի հատ ճշտեմ։ Հա, Մարուկյան, ոչ որ պարոն Գրիգորյանը նշում, այդպեսին դուք նշեք ձեր մոտ եւ ելույթի տեսնում հանդես կգա։ Ելույթ չէ, դա արձագանք է։ Արձագանքի մասին չկա դրած պարոն Մարուկյան։ Կա։ Ասեք։ Ասեք պարոն Գրիգորյան։ Այսինքն ստեղ ինստրումա որ դուք շատ ոչ կարևոր ձևական կողմեր ունեք ուշադրություն սեւելու որ չարժի անդես։ Փոշակարունների 90%-ի մասը ոչ որ դատողություն արեցի, շատ հետաքրքիր է այդ դատողության աղբյուրը, որովհետև մեր թվերի աղբյուրները, որոնք քերմանալից հետ գնում, ես պարտավոր չեմ բոլորը անգից հիշեմ, եւ ձեզ մի քանի անգամ մորտորել եմ, որ եթե ձեզ ինչ-որ թիվ է հետաքրքրում, կարող եք կամ աշխատանքային կարգով քննարկել, կամ հարցում անեք, ոչ են եք անում, ոչ են եք անում, ախնդրում եք ինչ-որ անուններ լայվ մտնեք, իմ անունը տաք, ես էլ ձևաչափով ճիշտ ասած չեմ պատրաստում ձեր կամ որևէ աղոթքանի հետ շփվեմ անգից ասած, էլի հաշվարկներ եւ գնահատականների առումով ճիշտ ասած շատ տարբեր թվեր ասեցի գեմեր, բայց ես անկեղծ ասեմ, հույսս կորցել եմ, որ ձեր մասով որ երբ ինչ որ հաշվարկ եմ ներկայացնում, դա ինչ որ արդյունքի բերելու է, որովհետեւ ես երբ որ 3 անգամից 4 անգամ 5 անգամից ավել ասել եմ, որ ժողովուրդ ջան անցած տարվա ընթացիկ վիճակը պահպանվելու սուբսիդիայի տիպը մի պատկերացրեք որպես տրանսպորտային համակարգը նորմալ պայելու սուբսիդիայի տիպ, բայց դուք մեկ աշխարհանակում եք այդ թվից բոլոր հաշվարկները անել, դա ես կարամ հավատամ, որ մի անգամ եք բարեխրճորեն մոլորվում, երկու անգամ լավ 3, բայց դրանից ավել անկեղծ ասած արդեն իմ համար ակնհայտ է, որ դուք միտումնավոր եք այդ բոլոր հաշվարկները մանիպուլացնում։ Տիվը, գիտեք ինչքան է, որ ասենք սուբսիդավորելու ենք մենք հարցը, հստակ պատասխանեք։ Ասում եմ կոնկրետ իմ հարց, ես եմ հարցը տվել, մարդին պատասխանեք։ Հրցակ, մի րոպե հարց եմ տվել, ասել եմ, դուք ասում եք որիք սուբսիդավորելու ենք, որքան եք սուբսիդավորելու։ Պարոն Մանուկյան, որքան եք սուբսիդավորելու, ասում եք չի փակում։ Ահա, ես ասում եմ, հարցից հետո չվերջանում։ Կարգ չկա տենց, իսկ եթե ինչ օրենքով արգելված չէ, ուրեմն թույլատրելի է։ Պարոն Մանուկյան, կարգը դուք չեք որոշում։ Չէ, դուք եք որոշում։ Այո, ես եմ։ Սխալվեցիք այդի։ Կերկակ այդ կարթակ ուշադի։ Բանը, դուք արծեք, ոնց է ասացին, իմ այդ արծեց կարթը չի փախում։ Ուրեմն շարունակեք։ Այդ կարթը չընդունեք։ Պարոն Գրիգորյան, եթե պարոն Մանուկյանը եւս մեկ անգամ ձեզ ընդհատի, խնդրում եմ շարունակեք դուք։ Շատ բարի։ Ուրեմն տարբերության մասով եւ հաշվարկների մասով ես մեր գործընկերոջը պարոն Պետրոսյանին շատ ուղիղ եւ անկեղծ պատասխանեցի, որ ճշտին ես մասով չեմ կարող քնչեսեմ, որովհետեւ ես հիմա չեմ ուզում օգտսած ասեմ, ես իշքի քնչեսեմ, դու դա չեք տարա երկեք, որովհետեւ ոնց որ ես չգիտեմ 230000-ից 70000 փոշակարույա օգտվելու 60000 թե 80000, ոնց որ ես չգիտեմ այդքանից քանիսնա 10 ուղևորությունների հատ հետ օգտագործելու ամսականը թե երամսականը, դա ես դուք չգիտեք, դա հիմա քանի որ ես այդ դանակակցությանը չեմ ուզում տրվել ինչ որ թվեր, թե կուզվորը, որ հակառակը ոչ մի չի կարապացի, հնչեցնեմ, որպես գիտեմ, որ դրանք մոտավոր են դիվերու, դա որ չեմ հնչեցնեմ։ Ինչ վերաբերում է գույքահարկին, պարոն Մանուկյան, ասում եք գույքահարկը և այլ մեր մազերից եկող բնակիչները, մենք այս արտոնությունը, զեղչը, ավելի էժան սակագնային փաթեթը, ոնց ուզում եք անվանեք, բովանդակությունը դրանից չի փոխվում։ Ըստ էության տրամադրվում են Երևան համայնքի բյուջեի հաշվում։ Եվ ընդհանուր առմամբ կոնկրետ որոշ կատեգորիաների մասով մեր մտածումը եղել է այն, որ համայնքի բյուջեի հաշվին արտոնություն պետք է ստանան այն անձին, ովքեր այդ համայնքային բյուջեի համալրման մասնակցում են։ Հենց ձեր ասած օրինակում, երբ որ մարդը գույքը չի վճարում, գույքը չի վճարում Երևանում, այլ տեղափոխվել է այլ մարս, հա, օրինակ դա համայնք, եւ գույքը արդեն դերի դրական բյուջեի է վճարում, այդտեղ է տրամաբանությունը խախտվում։ Դեցելի մասով ես ուղղակի եմ եմ ասում, այն օրը ինձ ձեր ֆրակցիայի չգիտեմ ղեկավարին քաղաքական առաջնորդին բոլորս ասում չգիտեմ, ասել եմ նույնը ձեզ կասեմ, իմ համար այդ լուրջ բանավեճ չի, էլի որ դուք ասեք դուք տեսել եք, հովանավորում եք, ես ասեմ չեմ հովանավորում, դուք ասեք հովանավորում եք, ես ասեմ չեմ, այդպես ես ոչ դրա կներեք ժամանակ ունեմ, ոչ էլ համարում եմ, որ դա ընդհանրապես կարելի է բանավեճ անվանել, եթե ունեք փաստը իվստայն որ չունեք, որտեղ դեմ գնության մեջ գործի չունեմ, բայց եթե ունեք փաստեր, խնդրում եմ, հացագործությունը չեն մարացած ձեր մեկ արագրած չէ, նաև ձեր
ինչքան այդ մի կտորը անկեղծ խոստով անեմ, սկզբից մինչև վերջ ձեր ոչ մի ուղիղ եթեր չեմ նայել, բայց առանձին հատվածներ ուղարկում են նստել եմ, նայ որ ասում եք, որ ես հանցագործություն եմ կատարում, պետք է նստեմ եւ ես ձեր բարապաշարն եմ ասում եւ այլ եւ այլ, ես նստելը ասել եմ, նորից եմ կրկնել, նստելու եք դուք ու ուրիշները պերեդաչի ձեզ չեն բերի, բայց ես խոսք եմ տալի, տարին երկու անգամ ձեզ տուլիկ կուղարկեմ, բայց այստեղ նստած ձեր ԿՊ-ի գործընկերները չեն զանգի տեսնեն դուք ոնց եք, շատ բարի ինքը, քանի որ այդպես բան երբեք ու դարձի որտեղի չի ունենալու անվազն ձեր ասած փաստերով, դրա համար չեմ ուզում այդ մոդելը, ուրիշ փաստերով կարող ես նստել, կյանքա չես կարող, մեղքերը շատ են, բանակ են, նա ժամանակներ որ նույնը իշխանությունը որ մարդկանց նաև համիրավի է դատում, իսկ վառ օրինակ, վառ օրինակ, հիմա կոնկրետ տեսին փաստ ունեք փաստեր, ինչու՞ են փաստերը դեր ներկայացեք այն մարմինների, որոնց գործողությունների արդյունքում մարդիկ նստում են կամ չեն նստում, որտեղ արժանավորությունը ստուգվի, եմ ասում, դա անուրջ բանավիճ է, որ ես ասեմ, չեմ հովանավորում, դուք ասեք հովանավորում, բայց ես կարամ ասեմ շատ պարզ բան, այս պրոյեկտը իրականացվում է տեսերի ներդրման, որը մրցույթին հաղթող է ճանաչվել, եւ իդեպ երբ որ տեսերը մրցույթին հաղթող է ճանաչվում, ոչ ես հանրային տրանսպորտի ոլորտն էի համակարգում, ոչ ես հանձնաժողովի անդամ եմ, այսինքն զլո ներգրավվածություն եմ կորելուցես ունեցել, ասեմ ավելին, հաղթողը ճանաչվել նաև հիմա ընդդիմադիր դիրքերից հանդես եկող մեր գործընկերների քաղաքական առաջնորդի քաղաքապետ լինելու ժամանակ, այսինքն մի քիչ խոճուճ ասեցի, պարզ ասեք, էլի այս մարդկանց ժամանակ էր դերած մրցույթի ժամանակ դերցել է հաղթող ճանաչում, բայց պայմանագիրը կապվել է, կնքվել է, հա մենք fix ենք, էլի որ չիքին բառնալությունը շատ դժգոհ է իդեպ։ Հիմա տեսելը իրականացնում է այս պրոյեկտը, եւ եթե տեսելը ունի քաղաքապետանից ինչ-որ ողջամիտ աջակցության կարիք, ես ես կարող եմ շատ ուղիղ ասել, որ ես ողջամիտ աջակցությունը իրենց ցուցաբերում եմ, որտեղ իրենց պրոյեկտում չհաջողվել է, նշանակում է ընդհանուր պրոյեկտի չհաջողվել, նշանակում է ընդհանուր տոմսային համակարգի ռեֆորմի չիրականացում, բայց Պանդեմիան ու կնդում են ոչ մի ապօրինի աջակցություն, ոչ մի աջակցություն, ոչ մի պայմանագրային պարտականության չկատարման վրա աջակցություն, ես չեմ ցուցաբերի եւ չեմ ցուցաբերի, բայց ընդհանուր առմամբ եթե ուզում եք այդ թեմային առաջադառնալ, ասենք ես գիտեմ, որ դուք նաեւ պնդել եք, որ օրինակ այն վալիդատորները, որ մենք տրել ենք արտադրությունից դուրս եկած եւ չսպասարկող վալիդատորներ են այն պայմաններում, որ դրանք 2021 թվականին ըստ ինտերնետում լուրերի առնվազն նոր արտադրվել են եւ ֆիզիկապես չեն կարող հիմա արտադրությունից դուրս եկած լինեն, նոր սերնդի վալիդատորներ են եւ ձեր այդտենց փաստերին բարեխճությունը ձեր տարիա գնահատել ինչ կարող եք դուք բարեխճ մոդելում են փաստերին, որը հայտարարվում է հարակվեի մասով են, ձեր քննիրը քաղաքացիական պայմանագրի հետ չի, ձեր քննիրը եթե դուք ուզում եք նման հարցեր դնել հարակվեի Հայաստանի Հանրապետության սահմանադրության հետ, որը դուք ցիտում եք, դեպի տալ եք ցիտում, որտեղ հստակության մասին չի խոսում, ընդ որ իրավական որոշակյության մասին է խոսում, տերմինը ճիշտ չասեցի, գնացեք այնտեղ կարծեք, եմ ինչի չի կարելի նման թեմաներով հարակվել անցկացնել, մի խեղաթյուրեք իմ խոսքը, ես իր չէ, մի րոպե, ես եթե պետք է արձագանքեմ, դա վերաբերվում է ձեր այս կոֆեի բաժակի շուրջ գրած որոշմանը, որ ասել եմ պիտի հստակություն լինի, պիտի հստակություն լինի, ու զայնակ ու ակնկալում եմ լայվը կնայեք, եթե սխալ լինեք ներողություն կխնդրեք, եթե ես սխալ եմ ես կխնդրեմ, չո ես սա արձագանքեմ է դրան, ահա ինչ վերաբերում է այն համանդրությունը, ինչի՞ ստացած, որ համանդրության մեջ է գրված, որ հարկերի դուրքերի պետական պաշտպանությանը վերաբերող հարցերի շուրջ հանրապետը չեն անցկացնում, այդ է խնդիրը, այդ համանդրությունը այնպես չի բերի ես դրել իմ նշումներով, ոնց որ թե բոլոր շնորհակալություն պարոն Գնարյանցա, հիմա իմ ելույթները չի արձագանքնա հարցերից հետո, մյա տվեք լետի, տվեք տվեք կարդամ ձերվա ավելի բարձր պատկերավորում, ուրեմն հարցերի պատասխանները ես մի ինչի մի ասում եմ միջև վերջ, էլի ուրեմն դա ինքալեք եւ ելույթ եւ մյուսը հերթով եմ սկսում գալ, ուրեմն ձեր բարձրացեք հերթագրեք նոր ելույթ, հիմա դուք տվեք, եթե չեք կարողանում կարդալ, ես կարդամ որ հարցը պատասխանում, մի կարդացեք, հա ելույթների համար հերթագրեք, համաձայն պիտի ընկերություն
ասել ինչպես ընթերցանում ենք, որ սահմանափակում կա յուրաքանչյուր տրանսպորտային միջոցում առավելագույնը կես ժամը մեկ օգտագործման պայմանով, դա նրա համար արված, որպիսի մեկ ամսե կանտոմսով 3 կամ 4 հոգի միաժամանակ չերթևեկեն եւ չնստեն 3 հոգի եւ 3 անգամ անցկացնեն։ Այդ պատճառով է դրված այդ սահմանափակումը, որ այդ մարդը մտավ այդ տրանսպորտ, երթևեկեց, մի անգամ վալիդացրեց, հաջորդ անգամ ինքը կես ժամվա ընթացքում չի ծանոթ էր, որ գա տեսնի, ինքը իր ատոմսը չկարողանա անցկացնի։ Դա այդ ռիսկն ափակում։ Իսկ 10 անգամի ատոմսերը նման սահմանափակում չունեն։ 10 անգամի ատոմսը 10 անգամ օգտագործեց, ինքը մաշվում է, այսինքն քանակը օգտագործվում է, պակասում է, նվազում է։ Դրա համար այդտեղ յուրաքանչյուր տրանսպորտի սահմանափակումը չկա։ Ես ընդհանրապես այդ բարձաբանումն եմ ուզում ասել գործընկերներին, ինչպես նաև եթե նաս քանակով օգտագործողները գնում են 10 անգամյա փաթեթներ իրանց ձեռքային տարբերակներով եւ իրանք քիչ են օգտագործում 10 անգամ, 15 անգամ, 20 անգամ, այդ 50 դրամ ավել վճարածը 10 անգամյա ընթացքում ամսական կտրվածքով կազմա ընդամենը 500 դրամ։ Սակայն մենք այդ խմբերին նաև մեծ առավելություններ ունենք տված, մասնավորապես թոշակառուներին, այս պահին ճիշտ է, թոշակի վարձրացում կոնկրետ չի եղել հանրապետությունում, բայց քեշբեքի տարբերակ մենք ունենք, մինչև 5000 դրամ։ 5000 դրամ քեշբեք ստանալով եւ 500 դրամ ավել ծախսանելով այս տարի, այս տարի։ Ահա։ Չէ, այն համեմատությունը 100-ի ժամանակ 3-4000 դրամ են թոշակ ստացել, երբ որ ներդրվել է 100 դրամանոց տոմսային համակարգը, վճարման համակարգը։ Այդ 500 դրամը կամ 1000 դրամը մի մեծ բան չի, բայց նորից են կրկնում, որ այս ամենը տեղի է ունենում, որ մենք նույն չափով կամ ավելի շատ, քանի որ տրանսպորտային ամբողջ շարժակազմը շատանում է եւ ծախսը ավելի է շատանում, որպեսզի մենք հավելյալ միջոցներ եւ գնալով ավելի շատ չսուբսիդավորենք, այլ այդ միջոցները ուղենք այլ ուղությունների՝ ճանապարհաշինարարություն, լուսավորություն, մանկապարտեզներ, դպրոցներ եւ այլն։ Այսքան շնորհակալություն։ Շնորհակալություն Աղա Մանուկյանի։ Սուրեն Գրիգորյանը մի հատ լավ սքիլ ունի, էլի, որ ինքը գիտի, որ սուտ ասում, կներեք սուտ ասի, սխալ ասում, ու ինքը այդ նույն ոճով ինքը այդ սուտը կրկե, սխալը, սուտը այս պարագայում։ Ես խոսում եի, որ սահմանադրությունը խոսում է, որ այս ձեր բերած օրինագիծը պիտի հստակ լինի, այսի որ դուք բերել եք, որի մեջ էտի չէ ներողություն այս մեկն էր, որտեղ որ հստակ գործիքա կազմը պիտի լինի։ Սուրեն Գրիգորյանը լուրջ դեմքով նստում, ասում է, դու ասում ես սահմանադրությունը հանրակրթվի ու չգիտեմ ինչ։ Ես մի հատ կլեմը խոսացեք։ Դուք հանգիստ, հանգստացեք։ Ուրեմն Ուրեմն շարունակեմ։ Սուրեն Գրիգորյանն ասում է, ես եկել եմ Թերսելին չեմ հովանավորը։ Ուրեմն Սուրեն Գրիգորյան, եթե դուք այսօր չհրապարակեցիք Թերսելի հետի պայմանագրի առաջի էջը, որտեղ որ ասում է, այն ընկերությունը, որը որ պայմանագիրը կապում է, պիտի 200 ավտոբուսների մեջ 200 3 տարբեր քաղաքներում տեղադրածի փորձ ունենա։ Ուրեմն ամբողջ ժողովուրդով որ նայում է, ձեզ առնվազն կամարի դիլետանտ, ամենանուրբ բնորոշումը որ ձեզ տամ։ Եթե դուք չհրապարակեցիք Թերսելի վիզայի ու մաստերի ու արկայի սերտիֆիկացումը այդ ժամանակվա դրությամբ, որպիսի ինձ ստախոսանեք, ես պատրաստ եմ բոլորի ներկայությամբ ներողություն խնդրել ձեզանից։ Եթե չէ, ուրեմն դուք սրանից հետո ինչ խոսակ, ինչ բնորոշում ձեզ տամ, տեղին կլինի։ Եթե դուք ասում եք, որ Թերսելին չեմ հովանավորում, եկաք Թերսելը տեսակետի չունի, պայմանագիրը քիչ խզեցիք։ Թերսելը պիտի հիմա Երևանի հավելված ունենա ըստ պայմանագրի։ Պայմանագիրը հետեւյալն է, մյա ձեր դեմքը դնեմ, որ ժողովուրդը տեսնեմ ոնց է սիրուն ժպտում ու կարմրում նաև։ Ուրեմն տեսեք, սիրելի հայրենակիցներ, էլի։ Ուրեմն շարունակեմ ես։ Երբ որ պիտի Թերսելը վերեր դներ Fleet Management համակարգը ու չի արել, երբ որ Թերսելը պետք է Երևան Սիթի բաս օրինակի համար հավելված ստեղծել, որ Երևանին այլընտրանք ունենա, երբ որ դուք մենաշնոր եք ստեղծում, ու այդ մենաշնորը ի դեպ ստեղել ուրիշ իրավական խնդիր կա, ի գիտություն ձեզ որպես իրավաբանության մեջ ուժեղ մարդ,
Եթե դուք ստեղծում եք մենաշնոր, դա կարգավորումը հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի կողմից։ Մյուսը, հաջորդը ես գամ հերթականությամբ։ Լավ է, գոնե դուք գիտեք որ տենց բանկա, բա գնացեք դիմեք։ Ուրեմն շարունակությունն ասեմ, երբ որ շարունակությունը ասես հերթականությամբ գամ, ճիշտ է ծանրա, երբ որ սիրելի այրնակիցներ, երբ որ դու խոսում ես ու տեսնում ես, որ գաղափարական հարվածը ծանր է, տենց դրության մեջ եք ընկնում, ոնց որ օրինակ Սուրեն Գրիգորյանը։ Հիմի ես շարունակեմ, էլի, միչև վերնա, ուզում եմ իր ժպիտը տեսնենք, սենց ինչ տխուր դեմքով ժպիտը։ Հաջորդը որ կա, նորից եմ կրկնում, որ սա զեղ չի, սիրելի հայրենակիցներ։ Այսինքն, ոչ ավականին կարա այդ լիազորությունի զեղ չանելու, ոչ արտոնություն տալու այստեղ շուրջ։ Այսինքն դուք բերել եք եղել է 100 դրամ, սահմանել եք, այս մարդիկ ես գնով են երթևեկում։ Այսինքն մարդկանց վրա թանգացումը ծախում եք որպես լավություն։ Լավ եք անում, դուք բնորոշում եք այդ ձևով, ես բնորոշում եմ այս քարտով վճարում կարողանալ անել, որ չի արել Սուրեն Գրիգորյան, ցերցելի ականջից խիմա չնս բռնեք հաշը, որ կարմրի ականջը։ Հա՞։ Դուքով կխոսեմ, ներողություն, շարունակեմ։ Բռնեք ցենց ականջը, քաշեք մի հատ, ասեք ով ես, որ մեր քաղաքացիներին քաշում ես այս տարբերակով։ Կամ որ կամերաները չեր աշխատում ավտոբուսների մեջի։ Օրից մի օր այդ համակարգը կուրացիա անող փող քաղաքապետը դուք եք եղել։ Ես չեմ եղել։ Ես չեմ փոշակարուններից աշխատավարձ ստանում այդ գործառույթ իրականացնելու համար։ Դուք եք ստանում։ Ինչի համար չեք գնացի ասել կամերաները քիչ են աշխատում օրինակի համար։ Այդ որ ասում եք իմ հետ եկեք քննարկեն, դուք կեղծ եք։ Ու այ այստեղ ես ասում, դուք ստում եք պարոն Գրիգորյան։ Ես ձեզ եւ ուղարկել եմ եւ ասել եմ եկեք հանդիպենք, թե Երևան ավտոբուսի թեմայով խոսանք։ Դուք հետո ինձ զանգել եք ու ասել եք գիտեք ինչ կա։ Այդ օրը չի, իմ կարծում եմ սխալվել եք։ Երբ որ ես ուլփատորը տոմս եմ ունեցել, որտեղ երկրից դուրս թողնեմ գնամ, ես ոչ կարող ուլփատորը ձեր հետ բան պայմանավորվածն է։ Ու դրանից հետո եթե մտածում եք, որ որոշ մարդիկ կարողա զանգեն ձեզ ասեն, վայ Սուրեն Գրիգորյան, եկեք նայեք, չէ, դուք պիտի խնդրեք, որ ձեր աշխատանքը ես եմ կատարում։ Դուք պիտի խնդրեք, որ ես եմ անում։ Հաջորդը որ կա, այս ամբողջը որ կա, նախ միչև քանի որ դուք չունեք ֆինանսական հիմնավորում, սիրելի հայրենակիցներ, պարզ ասում եմ, սրա արդյունքում, որ իրենք փոփոխություն են կատարում, ասում են, այսքան օրինակի համար 2 միլիարդ էլ բաց է մնում։ Ասում տղեք, դուք էտի կոֆեի բաժակի շուրջը տենց եք որոշել, որ էլի պարտք է մնում Երևան ավտոբուսը, էլի պիտի սուբսիդավորեք։ Եթե որ ասում կոֆեի բաժակի շուրջ հիմնավորումը տակը դնում եմ, ինչ խոսում եմ, հիմնավորումը ասում եմ, պարոն Գրիգորյան, երբ որ դուք ասում եք էլի պիտի սուբսիդավորվի, իրա գինը չի փոխադրություն, ասում շատ ավելի լավ, ձեր կանխատեսումը ո՞րն է։ Երբ որ բյուջե եք պլանավորում, հստակ գիտեք, մյուս տարվա բյուջեն 120 միլիարդ է, բա եթե ո՞նց եք պլանավորում, եթե մի պլանավորեք ձեր ծախսերը, ասեք դե չգիտեմ ո՞նց կլի, սենց կլի, այսի ենք անելու, այնի ենք անելու։ Այսինքն Երևան ավտոբուսի հետ կապված հստակ հարցը շատ պարզ է։ Պարտքը ինչքան է, սուբսիդիան ինչքան է դուք իրականացնելու, որպեսզի հասկանաք հետագա թանկացումը ինչքան է լինելու։ Պարզ է, ձեզ ասում եմ ինչի համար եմ այդ հարցը տալի։ Դուք խուսափում եք այդ հարցի պատասխանը տալուց։ Ինչի համար, որովհետև այս հաշվարկները կոֆեի բաժակի շուրջ է, այս ամբողջը որ կա ամեն ինչը։ Ու սիրելի հայրենակիցներ, քանի որ այս ամբողջը սկսած հենց վերնագրից, որ տենց տարածում են, որ զեղ չեն կանում մարդկանց համար, արտոնություն են կանում, ամեն մեկը մի ձևի բնութագրում, դա կեղծ է, տենց բան չկա, սիրելի հայրենակիցներ։ Իսկ ինչա պարզ, այսօր 100 դրամ իրանք թանգացնում են, մի ժողովրդի մի շերտի համար որոշում են գինը պետք է լինի այս, մյուս շերտի համար այս, այն մեկինը այս, էդի չեղա որ իրանք արտոնություն են սահմանում, դա չեղա։ Ու իսկ ինչը մնում է, որ ասում է զոհվածի ընտանիքներին մենք անվճար ենք, դա օրենքով է սահմանում, դուք չեք անում դա, տղեկ անլուրջ է էդի, օրենքով հստակ էդ մարդկանց կարգավիճակ է տրված, իսկ ձեր որոշումը օրենքից շատ-շատ ցածր է, շատ-շատ ավելի անգամ ցածր է, շատ-շատ բազում անգամ ավելի ցածր է։ Ու իմ ոչ մի հարցին, ինչ հարցեր որ տվեցի, Սուրեն Գրիգորյանը ոչ մի հարցին, հստակ պատասխան չտվեց։ Եվ վերջում մի հատ էլ երկրորդը, Թերսելի հետ կապված պայմանագիրը։ Բերեք, մցրեք իմ աչքը վաղը, որ Թերսելի պայմանագրի մեջ այտենս կետ չկա, որ 200 ավտոբուսի մեջ պիտի տեղադրած լինեն։ Բա դուք չեք տեսը։ Բա շենքի ամենաուժեղ իրավաբանը դուք եք։ Ես այտենս եմ ձեզ ճանաչում։ Ու ամեն անգամ էլ մեզ պատվի եմ ձեզ արժանացնում։ Ամեն անգամ դուք չեք տեսե, որ իրեք քաղաք չէ, կես քաղաքում չի տեղադրել Թերսելը։ Բա որ Wi-Fi-ի սարքերը ինքը բրի տեղադրի, չի տեղադրել։ Ու քաղաքապետարանը այդ հարկերի մեջ, քո ձեր վճարած հարկերով գնում եք, էտի առնում եք Սուրեն Գրիգորյան, նորմալ է դա, նորմալ չի։ Բախի երկու հատ ապտակ չեք տալիս Թերսելին։ Պտա այդ։
Պտելս էլ որ մեզ հետ օնա գցե։ Դու քի ձեն չեք անում։ Դու կներեք, այդքան ժամանակ պարբերաբար որ ասում եմ, փաստարկված եմ ասում։ Պայմանագրի կետերը, այդ որ դուք ասում եք։ Եկեք պայմանագրի կետը, դուք էլ ձին ձեռքը վերցրեք, ձեր վերած, ինչը որ կա։ Ինչ, իսկ եթե մտածում եք, որ հանցագործության մասին հաղորդում չեմ տալիս, դրա պատասխանը ձեզ տամ։ Ես դա առաջի փուլով սպասում եմ, տեսնեմ այդ մարմինները ինչ որ մի ձև կապված են ձեր հետ, թե չէ։ Այսինքն այդ կոռուպցիան, որ ես ասում եմ, հովանավորությունը, որ ասում եմ, համակարգային է, թե չէ առաջի փուլով։ Առաջի փուլով սпасելու եմ այդ փուլն անցնի։ Երկրորդ փուլով տալու եմ այդ հաղորդում անցագործության մասին։ Ես եմ որոշող, արդեն իմ քայլեր հաջորդականությունը դուք չեք որոշում։ Մյուսը վերջը գամ։ Ուրեմն, պարոն Գրիգորյան, քանի որ պետական համակարգը, այդ համակարգը քնչական, հակակոռուպցիոն, գործ սարքելու լավ վարպետ են, եւ դա բնութագրում են ձեր հեղափոխական գործընկերները Դավիթ Սանասարյան, ձեր գործընկեր փոխքաղաքապետը, որ եկան կալանավորեցին, եթե մարդու բարի համբավ եք չես դու առնչում, կալանավորում ես, հետո թողնում ես օրական 1-ին, դա գործ սարքոցի է տղեր։ Երբ որ քաղաքապետան շաբաթը 1-ին բռնուն կալանավորում տանում են, ինչեր եթե տանում եք ու թողնում եք, դա գործ կարելա, գործ սարքելա։ Ու այդքանից հետո, որ դուք ինձ պնդում եք գնացեք իրանց նկատմամբ վստահություն ունեցեք, եթե ես եմ գնահատել ինչքան ունեմ ու երբ ինչ եմ տալ, ու ասեմ, այն նախկինը Սարգսյան հրաչով որ կապել այդ պայմանագիրը, ինքը դատվելու է պայմանագիրը կապելու համար, դուք էլ ատամներով ու ձեռներով իրանց հոգեպես փռելով պաշտպանելու համար եք դատվելու, Սուրեն Գրիգորյան։ Ու ես ասում եմ, իմ համար էսի թերի օրինագիծա, որի հետ կապված իմ դիրքորոշումը ես անձամբ բոյկոտելու եմ, որովհետև այդ որոշումը, ասում նորից եմ գրում, կոֆեի բաժակի շուրջ գրած որոշումը, մի պատկերացեք խմելու գրել, ասես նայել են, ասում են, ոչ ոք նույնը չի ասում, ավարտեք։ Ես ասել եմ ներքում, որ պարոն Մանտոյը, եթե ես հաճույքով, ես ձեզ միայն ձեզ կլսեմ։ Պարոն Իսկանդեր, ի՞նչ հալիկյանն է կլսում։ Ահա։